մենք էլի երկար աշխատանք ունեցանք, այսօր մեր հյուրը, չնայած դուք արդեն տեղեկացված եք, ոչ մեր միջոցով, որ հրավիրված է լինելուն մեր այսօրվա բանակի գլխավոր շտաբի պետը, գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը, որ այն ժամանակ, ապրիլյան դեպքերի ժամանակ եղել է մեր կարևորագույն բանակի շտաբային ստորաբաժանման օպերատիվ արտության պետը. Մենք պատահական չի, որ այս ետապում հենց կարևորում ենք պարոն Սերյան Օհանյանի հետ հանդիպումից հետո, այսօրվա գլխավոր շտաբի պետի հետ մեր հանդիպումը, մենք քննարկել ենք շատ տարաբնույթ հարցեր, անցյալի ներկայի նաև վերջին փուլում այսօրվա ապագային միտված հարցեր, այն դասերը կամ որոնք մենք պետք է քաղենք կամ այն, որ եթե կա նույնիսկ մեկ չգնահատված մարդ, եւ շտաբի պետի հետ մենք այդ հարցում էլ քննարկում ունեցանք, ես կարծում եմ, որ այսօր մենք 3.5 ժամ հերթական իմ գնահատմամբ էֆեկտիվ աշխատանքն ենք ունեցել, եւ դա միտված է եղել մեր զինված ուժերի արագ, այսպես, այս ապրիլյան դեպքերի հետ կապված խնդիրները արագ ավարտելուն, հասարակությանը ներկայացնելուն, այն առումով, որ մեր եզրակացությունները պետք է լինեն անթերի, փաստարկված, ոչ միայն հարցազրույցների, քննարկումների շրջանակում, այլ նաև այն փաստաթղթերի հիմնավորմամբ, որը պետք է հիմնավորեն մեր եզրակացությունները։ Ես կարծում եմ, որ ես միշտ ձեզ ասել եմ, նորությունները դուք կամ կգտնեք, կամ չեք գտնի մեր եզրակացությունների մեջ, բայց դրանք կլինեն շատ անհերքելի եւ փաստարկված։ Եվ այս հարցը ապրիլյան պատերազմի հետ կապված, մենք աշխատելու ենք զինված ուժերի ղեկավար կազմի, այսօրվա ղեկավար կազմի հետ, այնպիսի հիմնավորումներով ներկայացնենք, որ բոլոր հարցերը փորձենք փարատենք, որովհետև զինված ուժերը պետք է իրենց մարտական հերթափոխը իրականացնեն առանց կասկածամտության որևէ դրսևորման, որովհետև սա այն կառույցն է, որը որ իր ծառայությունը վերաբերում է մեր յուրաքանչյուրի ընտանիքին, եւ զինված ուժերի հեղինակության բարձրացումը կապված է մեզանից յուրաքանչյուրից, նաեւ ձեզանից։ Եվ եթե մենք լինենք անկեղծ, ոնց որ եղել ենք 90-ականներին, հետագայում զինված ուժերը ինչ-ինչ պատճառներով օգտագործվեցին տարբեր քաղաքական խնդիրների լուծման ընտրություն այլ նպատակներով, այսօր զինված ուժերը իրենց մարտական հերթափոխը ոչ միայն իրականացնում են, մեր խնդիրն է զինված ուժերի հզորությունները ավելացնել, առավել ևս ինտելեկտուալ առումով, սպառազինության որակական թռիչքի առումով, դրանց կառավարման առումով, իսկ դա անելու համար զինված ուժերի վստահությունը պետք է լինի անխոցելի, նա պետք է լինի շատ էլիտար, այդ էլիտար վիճակը ինքը պարբերաբար ունեցել է, որտեղ մեր երկրին պարգևել է հաղթանակներ, եւ այդ հաղթանակները եւ այսօրվա անվտանգության գոտին, որը կառուցվել է, այդ հաղթանակների եւ մեր զինվորների շնորհիվ է եղել փառկապատիվ իրենց, եւ այսօրվա մեր խնդիրը նաեւ զինված ուժերի ղեկավարության հետ այդ ամենը ամբողջացնել եւ դարձնել հետագայում անխոցելի, եւ որպեսզի դա այդպեսին լինի, մենք պետք է ապրիլյանի հետ կապված հասնենք լիարժեք արդյունքների ուսումնասիրության առումով։